Բարի եկավ Աստծո ժողովուրդը, բերը բաշտելու։ Լավ եք, չէ՞, Փառք Աստծո, ինչու լավ վիճելն եք, Փառք Աստծո։ Աստված ունենք, Քրիստոս ունենք, խոստում ունենք, հավատքով ենք ապրում, սպասում ենք Քրիստոսի վերադարձին։ Լեցուն նվերներ ունենք, Փառք Աստծո, խոստումները շատ են։ Ուրեմն, ինչպես տեսանք, գրեթե մենք տարվա վերջավորության ենք մոտեցել, մեկ երկու բաշտամունք ավակույտ մնաց մեզի, հետո նոր տարին պիտի դիմավորենք մենք, այս տարվա ընթացքում էլ մենք բավական բաներ խոսեցինք ձեզ հետ, Ես չգիտեմ, թե որքանով դուք կարողացաք յուրացնել այդ բոլորը, բայց լավ գլնի, որ մենք միայն հենց ենպես գանք պաշտամունքի, լավ է գանք անպայման, իհարկե պետք է գանք, բայց գալուց հետո էլ որոշ աշխատենք մի բան դանել, մի բան սովորել, որովհետև այստեղ միայն պաշտամունքի համար չէ, այստեղ դպրոց է, Աստծո դպրոցն է։ Մենք գալիս ենք նաև միևնույն ժամանակ բաներ սովորելու։ Եվ Աստծո գիտությունը շատ կարևոր է։ Ես չգիտեմ ինչքանով որ կարողացանք սովորել։ Այ մենք օրինակի համար երբ որ դպրոցում տարին ավարտվում է, հետո քննություն են տալիս, չէ՞, որպեսզի երևա, թե ով տարվա ընթացքում ով ինչ է սովորել, քննություն պիտի դան, բայց մենք քննություն չունենք իհարկե, չէ՞, մենք քննություն չունենք, որպեսզի իմանանք, որ ով կարողացավ Աստծո խոսքը ընդունել, բայց սովորել, կամ էլ չենք ուզում ամոթով տղել, ոմանց աստից մտնում, անդեղից դուրս է գալիս, դա էլ լավ է, ոչինչ, շարունակ թող մտի դուրս կա, բայց երբեմն էլ, որ մնա ավելի լավ գլնի, մենք մեր լսած սովորած բաները կարողանանք, ինչպես անցյալ անգամ էլ ասեցի, յուրացնել։ Այնինչը, որ մենք քարոզում ենք, տեսեք, ընդհանրապես քարոզությունները երեք կարգի կարող ենք բաժանել։ Առաջինը ավետարանչություն է, աբաշխարեցեք, Հիսուս Քրիստոսը ընդունեք և այլն, դա առաջինն է, որ անավատ աշխարհին է լինում։ Երկրորդը հավատացյալների համար է, որը ընդհանրապես լինում է ինչ բանի համար, որ մենք փրկվելուց հետո Սուրբ Հոգիի միջոցով մենք կարողանանք սրբությունը կատարելագործել մեր մեջ, հավատքի կյանքը կատարելագործել, տեղայության շարքից դուրս գալ, օրեով զարգանալ հոգևոր բաների մեջը։ Երկրորդը դա է։ Երրորդն էլ վարդապետական բաներ են, որոնք շատ կարևոր են։ Օրինակի համար, ասենք թե վերստին ծնունդը կամ հավատքը, մարդ հավատքով գփրկվի, թե գործերով գփրկվի, սրանք վարդապետական խնդիրներ են, Քրիստոսի երկրորդ գալուստը, և սրանք շատ կարևոր են մեր հոգևոր հիմքը ավելի գայուն, ապահով դարձնելու համար։ Դուք եթե նկատել եք, մենք մեծ մասամբ այդ տեսակի բաներ ենք քարոզում, վարդապետական քարոզներ, և Փառք Աստծո, դուք բավականի զինված եք այդ բաներով։ Այ անցյալ օրը Ռոզակփուրը նոր էր եկել, խոսում էինք հետը, ասում է, որ Ռուզանքույրը, Ռոզա ասեցի գներես, ասեց, որ Հայաստանում ասեց շատ պարզ հասարակ քարոզներ են անում, ասեց, ասենք շատ չեն ծանրաբերնում վարդապետական բաների վրա, բայց կարևոր են, վարդապետական քարոզները շատ կարևոր են, որպեսզի մենք այդ բաները սովորենք և յուրացնենք։ Հիմա մենք տարեվերջը եկանք, ինչեր քարոզեցինք, այս վերջերս մենք ինչեր քարոզեցինք,
Այ մենք կարոզեցինք օրնագի համար այդ քերովեն, որ կադարյալ էր, գեղեցիկ էր Աստծո ձեռքերի կադարելություններ եւ ինքը հբարձացավ իր գեղեցկության համար, հբարձացավ ինքը եւ հանդգնեց Աստծո մեծ պաշտամունք ընդունել։ Ես Աստված մնեմ ասեց, իմ աթորս Աստծո հետ տնեմ ասեց եւ այլն։ Եվ Աստված էլ նրան վդարեց։ Աստծո լեռնից վար գցեց եւ ինքը հիմա աստիճանաբար ընկնելու վրա է արդեն, կամաց-կամաց մինչեւ դժոխք պիտի հասնի։ Եսայի մարգարեն է գրում, որ արդվանցակով արուսյակ, ինչպես երգինքեն ինգար, մինչև դժողկը գնացիր։ Մենք այդ բաների, այդ նյութերի մասին էինք խոսում, և մանցյալ քարոզով չորորդ է եղավ, այսօր ես մասնավոր ուրիշ բան չէ, բայց իմ խոսած բաներս պիտի աշխատեմ մի քիչ ամփոփել, ասենք գրգնել, մի քիչ կարգնել, վերհիշել, մենք ինչի մասին էինք խոսել, որպես դարևերջի քարոզ ասենք այդ մասին։ Ուրեմն, ինչպես գիտեք, մենք մեր նյութը երկրորդ գալուստն էր, չէ՞, Քրիստոսի երկրորդ գալուստը։ Դա շատ կարևոր քարոզություն է, Քրիստոսի երկրորդ գալուստը։ Մենք պետք է որ սիրենք Քրիստոսի գալուստը, որովհետև թե մեր ցանկերը, թե աշխարհը, ամեն ինչը Քրիստոսի գալուստով մի փոխվի։ Եթե Քրիստոս չգա, աշխարհը նույնությամբ կմնա, մի բան էլ ավելի կչարանա, մարդկանց ցանկերը շատ կձանրանա եւ հիվանդությունները կշատանա եւ մենք կմեռնենք, կաբագանվենք, մեզի փրկություն չի լինի։ Մենք հիմա փրկված ենք, մեր հոգին փրկված է։ Մնում է մեր մարմիններն էլ աբագանությունից պիտի փրկվեն, որովհետև մենք մեր ամահությունը ժառանգենք։ Ուրեմն որքան կարևոր է Քրիստոսի գալուստը։ Դա մեր ինչն է։ Երջանիկ հույսն է մեր։ Քրիստոսի գալուստը երջանիկ հույսն է։ Եվ հույսը, որ մենք հավատում ենք, բարապ պիտի չլինի, մեզ ամոթով պիտի չանի։ Աբա Քրիստոս պիտի գա եւ մեզ պիտի ազատագրի գերեզմանից, աբագանությունից, ներկա աշխարից։ Ուրեմն մենք սիրենք Քրիստոսի երկրորդ գալուստը։ Քրիստոսի երկրորդ գալուստն էինք մենք քարոզում, մենք ուր հասանք, ամփոփում եմ, չէ՞։ Ուր հասանք մենք։ Մենք հասանք մի դեղ, որտեղ որ մենք խոսեցինք, որ հափշտակություն պիտի լինի, չէ՞։ Հափշտակություն պիտի լինի։ Եվ դերը երկինքից պիտի իջնի օդի մեջ, օդի շրջանը պիտի իջնի դերը, եւ ինքը հրաման պիտի դա, եւ հրեշտակա պետի ձայնով ու Աստծո փողովը նախ մերելները պիտի հարություն առնեն, հետո ողջ եղողները, եթե այդ ժամանակ մենք ողջ լինենք, նրանցով մեկտեղ պիտի հափշտակվենք այսպես, եւ դերոջը արշավ պիտի ելնենք։ Այդ տեղերն էինք մենք հասել, դրանց մասին էինք խոսել։ Եվ մենք ուրեմն մի քիչ երկարեցինք, կանգ առանք եւ այլն, որովհետեւ ասացինք, որ եկեղեցիներ կան, ամենևին հապշտակության չեն հավատում։ Օրինակ, առաքելական եկեղեցին հապշտակության չի հավատում։ Եվ ես առաքելական եկեղեցիի մեջ ծնունդ արա, ճիշտ է որ ասեմ, Հայաստանում, եւ մեր ավագ եղբայրը անժամանակ 70 անց մարդ էր, ես էլ երիտասարդ էի, 31-32 տարեկան էի, ասեց, որ մեր եկեղեցին հափշտակությունը չի հավատում, ասեց, չի ընդունում, ասեց, Սուրբ Օգին ծածկել է իրենցից, միշտ էր խումբը, որտեղ որ մենք պաշտամունք էինք անում, մենք նրանք եղբայրները բոլորը հավատում էին, որ հափշտակություն պիտի լինի, եւ նույնիսկ երկեր էլ ունեինք այդ մասին։ Եվ միևնույն ժամանակ ուրիշ եկեղեցիներ էլ կան, որ չեն հավատում այդ մասին, խմբակներ կան, որ հափշտակության գաղափարը չունեն, կամ էլ նրանք, որ ընդունում են, տարբեր ձևով են ընդունում, մենք այդ մասին խոսեցինք եւ թերթիկներ էլ բաժանեցինք, եթե հիշում եք։ Ոմանք ասում են, որ հափշտակության պիտի մասնակցեն միայն
հաղթողները կամ սուրբ կյանք ապրողները, նրանք պիտի մասնակցեն, իսկ մնացածը, եկեղեցիի մնացածը, սրանք նեղության շրջանը, ապուշտակությունից հետո նրանց, նեղության շրջանը միջև կեսը պիտի գնան, կամ ամբողջ նեղության շրջանը պիտի անցնեն, եւ նույնիսկ կան որ, այսինքն հաղթական անունը իրենց վրա առած եկեղեցի գոյություն ունի Միացյալ Նահանգներում, սրանք էլ ընդունում են, որ չհաղթողները, ասենք, կամ սրբության կյանքը չապրողները հազարամյայից հետո պիտի իրենք մերելների հարության պիտի մասնակցեն, ջերմակատորի առջև պիտի ելնեն, ու ինչպես գրված է, գենած կիրքն էլ բացվեցավ, և գենած կրքի մեջ գրվածներն ում անունը գրված կար, նրանք պիտի մարդարանան։ Այդպես հավատացողներ էլ կան։ Մի խոսքով, այս բոլոր գաղափարները, որ կան, անընդունելի են մեզ, մենք մերժում, մենք չենք ընդունում, Քրիստոսի եկեղեցին, որ մարմինն է, բաժան-բաժան չենք անում մենք, որպեսզի մենք այս բաները սովորենք, մենք մի քիչ խոսեցինք այդ մասին, և որպեսզի մենք ցույց տանք մեր հավատալիքները, քանի որ նեղության շրջանը, դա կապված է նեղության շրջանի հետ, քանի որ նեղության շրջանը մենք գտնում ենք հայտնության գրքի մեջ, մենք սկսեցինք որոշ ժամանակ, մինչև հիմա, հայտնության գրքից ձեզի մաս-մաս քարոզել, բացադրել, մինչև եկանք, ասենք, 10-րդ գլուխը, որտեղ որ գրված էր, որ 7-րդ փողը հնչվեց, ու երբ որ 7-րդ փողը հնչվեց, այն ժամանակ Աստծո խորհուրդը կատարվեց։ Ուրեմն, ինչ էր Աստծո խորհուրդը, մենք դրա մասին խոսեցինք վերջի շորս 5 քարոզների ընթացքում, այդպես չի, հիշում եք, պետք է հիշեք, հիշում ենք, պետք է հիշենք, դրանք կարևոր են, կարևոր չի, որ մենք հիշենք, թե երեք արջի օրը ինչ ենք կերել, դա կարևոր չի, բայց կարևոր է, որ մենք մեր լսած բաները հիշենք, սովորենք, շատ կարևոր են դրանք։ Եվ մենք ինչ տեսանք, եկեղեցին նեղության շրջանից առաջ պիտի հափշտակվի ինքը, եկեղեցին ամենևին կապ չունի նեղության շրջանի հետ, նեղության շրջանը, որ 7 տարի պիտի դևի և ները պիտի հայտնվի, սա հրեական շրջան է, հրեաների շրջան է, ու կապված է հրեա ժողովրդի հետ, ամենևին եկեղեցի հետ կապ չունի, նեղության շրջանը եկեղեցին կատարելա գործելու համար չէ, եկեղեցին արդեն դարեր շարունակ, այս 2000 դարի է, հալածվում է, փորձվում է, ինքը կատարելա գործվում է, ինքը պետքություն չունի նեղության շրջանի մեջով անցնի։ Եվ Հիսուս ասեց, արթուն մնացեք, չգիտեք Տերը երբ կգա, եթե մենք նեղության շրջանի մեջով պիտի անցնեինք եկեղեցին, մենք արթուն մնալով պիտի սպասեինք նեղության շրջանին, բայց Տերը ասեց, դուք դերոջը ժամը, ժամանակը չգիտեք, ուրեմն արթուն մնացեք, չգիտեք ձեր դերը երբ կգա, Տերը պիտի գա, մենք դերոջն ենք սպասում, և ոչ թե նեղության շրջանին։ Ուրեմն այդ բոլոր գաղափարները, որ կան, մերժելի են, մենք չենք ընդունում դրանք։ Ուրեմն մենք տեսանք 7-րդ կնիքը բացվեց և 7-րդ փողը հնչվեց հրեշտակի միջոցով, և այն ժամանակ ասեց, երբ 7-րդ փողը հնչվի, հրեշտակը հնչվի, Աստծո խորհուրդը պիտի կատարվի։ Մենք ասեցինք, ինչ էր Աստծո խորհուրդը, ինչ էր Աստծո խորհուրդը, քնություն չի, բայց հիշեք, ինչ էր Աստծո խորհուրդը, Աստծո խորհուրդը այն էր, որ սատանային, որը հպարտացավ ինքը, Աստծո հետ ուզեց հավասար նստել, սատանային պիտի գործաներ, և ընկած մարդկությունն էլ, որ հողից էր շինված, պիտի բարձրացներ, մինչև երկինք իր աչք կողմը պիտի նստեցներ, Աստծո խորհուրդը դա էր, և ասացինք, Աստված ինչ է անում, բարձրերին իջացնում է, և ցածրներին բարձրացնում է,
Աստված թույլ պիտի չտա, որ Սատանայի մեջ մեկը, քերով մի քերով պե, որքան էլ գադարյալ լինի, Աստծո հետ հավասարն ասնի. Երկինքի մեջ երկու Աստված չի լինելու, մեկ Աստված պիտի լինի, մեկ տերություն, մեկ իշխանություն, մեկ գլուխ, ինչու այդպես պիտի լինի, որպեսզի անհամաձայնություններ չլինի դիեզերքի մեջ. Որպեսզի մեկը չասի, ես էլ եմ Աստված, Սատանայի նման. Բայց տեսեք Հիսուսի համար, անցյալ անգամները իլի հիշեցի ձեզի, ինչ ասեց Հիսուսի համար, որ Աստծո գերբարանքը ուներ ինքը, մարմնով հայտնված Աստվածը, որ Աստծո գերբարանքը ուներ, հապուշտակություն չսևեց Սատանայի նման Աստուն հավասար լինելը, ինչ արեց, անձը ունայնացրեց, ծառայի գերբարանք արավ, միջև մահվան խոնարվեց, որտև ինքը արդեն Աստված էր, ինքը ես Աստված եմ ասելու պետքություն չուներ, նա եկել էր մի բանի համար, նրա առջև մի ուրախություն կար, այդ ուրախությունը մեզ փրկելն էր, ինքը դրա համար էր եկել, եւ ինքը մեր մեղքերի համար, մեր մեղքերի բադիժը իր վրա արավ, եւ խաչի վրա իր կյանքը զոհեց, որպեսզի մենք իրեն հավատալով կարողանանք մեր մեղքերից ազատագրվել, իր անձովը մեր մեղքերը սրբելով, բարձրերը Աստծո մեծության աջ կողմը նստավ ինքը, աջ կողմը նստավ, Հիսուս աջ կողմը նստավ, եւ մենք ով ունենք հիմա երկինքը, Հիսուս Քրիստոս մարդը, մենք երկինքը ունենք Հիսուս Քրիստոս մարդը, մեր եղբայրը, մեր եղբայրը, Հիսուս մեր եղբայրն է, եւ ինչպես Կողոսացից 3:3-ի մեջ գրված է, եթե մենք Քրիստոսի հետ հարություն արանք, վերի բաները մտածենք, վերի բաները փնրենք, ուր մեր կյանքը Աստծո քով Քրիստոսի մեջը բահված է. Հիմա Քրիստոս մերելներից հարություն առնելով եւ համբարձվելով, մեր կյանքը Հիսուսի մեջն է, մեր կյանքը կապված է Հիսուսի հետ, հավատացյալի կյանքը կապված է Հիսուսի հետ, մեր կյանքը Հիսուսի մեջ Աստծո մոտ է, եւ որ Քրիստոս երկրորդ անգամ հայտնվի, մենք էլ փառքով նրա հետ միասին պիտի հայտնվենք, ինչ ուրախություն, ինչ ուրախություն, այդպես չի, ուրախ չենք, դրա համար ուրախ չենք մենք, Բարք Հիսուսին, որ այդ չարչարանքը գրեց մեր փրկության առաջնորդը եւ իր արյամբ մեր մեզի ձախու արավ, շնորհակալություն Տերոջը այդ բոլորի համար։ Ուրեմն մենք բավական բաներ խոսեցինք, եւ Սատանան ընկավ, մենք ինչ ասեցինք հետո, Սատանան ընկավ, Աստված մարդը ստեղծեց, մարդը, մարդը գետնի հողից, փոշիից արավ, մարդը ստեղծեց, իր բատկերովը ստեղծեց, նրան իշխանություն տվավ, իշխելու եւ դիրելու։ Այդ իշխանությունը այնքան լայնածավալ էր, որ դա հասնում էր մինչև երկինք։ Եվ Սատանան իմացավ, որ այնտեղը, որտեղ ինքը փափակում էր, Աստված մարդուն պիտի դանի այնտեղ։ Այդ իշխանությունը Աթամին տվավ, բայց Աստված գիտեր անշուշտ, որ Աթամը պիտի բարդվի, պիտի խապվի, բայց Աստծո ուղտը վերջի Ադամի հետ էր, այսինքն Քրիստոսի հետ։ Քրիստոսն էր, որ Սատանայի գլուխը պիտի ջախջախեր, պիտի հաղթեր եւ մեզ պիտի ազատագրեր ու երկինք պիտի դաներ։ Եվ Սատանան Ադամին Եվային խապելով շատ ուրախացավ, եւ Եվայի սերունդն էլ, իբրև թե իր գլուխը պիտի ջախջախեր, մարտասպան շինեց Կայենին, բայց հետո տեսավ, որ չէ, խապվեց ինքը, դա պիտի չլներ այն առաջի Ադամը, ապա մի ուրիշ Ադամ պիտի գար, որ Աստծո որդի պիտի կոչվեր, Աստված պիտի հայտնվեր մարմնով, որ այդ մեծ գործը պիտի կատարեր, եւ Հիսուս աշխարհ եկավ եւ փորձվեցավ որպես մարդ, ու Սատանայից էլ անապատում փորձվեց եւ հաղթեց ինքը, եւ Սատանան ամոթաբարդ թողեց եւ հեռացավ։ Ուրեմն մենք տեսանք, որ Եբրայեցի թղթի մեջ գրված էր, որ ոչ թե հրեշտակներին գոգնի այն գալու աշխարը, որի մասին ես խոսում եմ, այդ գալու աշխարը հրեշտակներին չհնազանդեցրեց, հապա մարդուն հնազանդեցրեց,
ինչպես Սաղմոսի մեջ էլ գրված էր, որ ամեն բան անոր ոտկերունդակ հնազանդեցուց։ Եվ Արաքյալ ասում է, հիմա ամեն բան հնազանդած չենք տեսնում, բայց Քրիստոսը տեսնում ենք փառքով ու բատվով բսակված, որ մի քիչ ցածր եղել հրեշտակներից մահվան պատճառով, որպեսզի Աստծո շնորհքով բոլորի համար մահ ճաշակի։ Ուրեմն տեսանք, որ Քրիստոս եկավ եւ հաղթեց եւ փրկությունը պատրաստեց մեզ համար ու երկինք գնաց։ Ուրեմն այն գալու աշխարը հրեշտակներին չի հնազանդեցնում։ Մենք գիտենք, որ երկինքը հրեշտակների երրորդ մասը ապստամբեցին սատանայի հետ եւ ընկան։ Նրանց փրկություն չկա։ Մարդն էլ ընկավ, բայց մարդուն օգնում է Աստված, որ փրկվի։ Փառք Տերոջը մեզ այնքան սիրեց, մինչև իր միածին որդին տվավ, որպեսզի հավատացողները չգործվեն։ Ուրեմն մարդուն օգնում է։ Եվ ինչպես գրված է, ընդունելի ժամանակի մեջ լսեցի քեզի, եւ փրկության օրը օգնություն ըրի քեզի։ Փրկության օրը հիմա է։ Օգնությունը հիմա է, եւ որ եկեղեցին վերանա, շնորհքի փրկության օգնության ժամանակը պիտի ավարտվի։ Ուրեմն մենք հիմակվանից պետք է որ լուրջ մտածենք, եթե չենք մտածել, կամ նրանք, որ հեռուստատեսության ինտերնետի մեջ դիտում են, պետք է լուրջ մտածեն, հիմակվանից իրենց հավիտենական կյանքը պետք է ապահով դարձնեն Քրիստոսը հավատալով եւ ընդունելով։ Ուրեմն մարդը փրկվեց Քրիստոսի շնորհիվ Փառք Աստծո։ Հիսուս ելավ երկինք եւ հորը աջ կողմը նստավ։ Նստավ աջ կողմը։ Քրիստոս համբարձավ եւ նստեց հորը աջ կողմը։ Նստավ։ Չէ, չի նստել։ Այդ նստավսելը հետագային միդիլնի։ Հիմա ինքը թակավոր չի Հիսուս։ Հիմա Հիսուս ինքը քահանայապետ է, սրբարանի մեջ բաշտոնյա է, ձերքերը այսպես Ահարոնի նման դարածած երկնային սրբարանի մեջ, ինչ է անում այնտեղ։ Մեզ համար բարեխոս է, անհավատների համար էլ միջնորդ է ինքը, միջնորդ է։ Ու երբ որ ժամանակը գա, թակավորությունը առած պիտի վերադառնա ինքը։ Հիմա այդ գործն է անում։ Եվ Հիսուս ինչ ասեց, բայց ինչ որ ասում է ինքը փառքով ամբարձավ, որ աչքով մնստավ, դա վերջին հետո լինելու բանը առաջուց է ասում։ Եվ մենք տեսանք, երբ որ Ստեփանոսին քարգոծում էին, ինքը ասեց, տեսա երկինքը բացված, Եվ Հիսուս Քրիստոսը հորը աջ կողմը կանգնած, նստած չասեց, կանգնած։ Հիսուս կանգնած է մեզ համար եւ անհավատների համար էլ։ Բայց հայտնության գրքի մեջ գրված է, որ այն որ գահախտե, ինձի հետ իմ աթորս նստել պիտի դամ, ինչպես ես ալ հախտեցի ու իմ հորս աթորը նստա։ Հիսուս հորը աթորը նստավ։ Երկրորդ աթոր չկա։ Մեկ աթոր է, որի վրա նստած է Հայրը եւ Որդին, որտեղ մեկ իշխանություն է այնտեղ։ Երկու աթոր, երկու իշխանություն չկա։ Այն որ գահախտե, ինձի հետ իմ աթորս պիտի նստի։ Պատկերացնու՞մ եք սա ինչ է։ Մարդուն ուր է հասցնում Աստված։ Այն որ գաղթե, ինձ հետ իմ աթորս նստել պիտի դամ, ինչպես ես ալ հաղթեցի ու իմ հորս հետ անոր աթորը նստա։ Հիմա քանի որ խնդիրը հափշտակության մասին էր, եւ ոմանք էլ ան ասեցին, որ հաղթողները պիտի այնտեղ աթորը նստեն, կամ սրբության կյանքը ապրողները, երկրի վրա ապրողները, նրանք պիտի հաղթեն, նրանք են, որ պիտի նստեն այդ աթորը, մնացածը չէ։ Ես որոշ շապով բաներ խոսել էի անցյալ անգամ,
էլի որոշ բաներ ձեզի պիտի խոսեմ։ Ուրեմն ինչ է հաղթելը, ինչ է հաղթելը, ով է այդ հաղթողը, ինչ է այդ հաղթելը, որ նրանք իրենք իրենց պիտի կարողանան ներգայացնել իբրև թե հաղթողներ և իրենք իրենց հարմար դեսնեն այդ վիճակին, բայց չգիտենք ասված այդպես ընդունում է, թե չի ընդունում։ Ինչ է հաղթելը ուրեմն, որն է հաղթելը։ Եվ գիտես սրանք, որքան են բարձենում, որ իրենք հաղթողներ են, և եթե մեկը դգար հավատացյալ է, բարձենում են նրանց վրա, որքան գորոզություն կա, և ավակային էլ, միգուցե երկնքում ասեն, որ դեր Աստված, մենք հաղթեցինք, չէ, դրա համար էլ մեզ երկինք տարար, և բարձենան, ինչպես որ Քերովպեն բարձեցավ, և ես Աստված մնեմ ասեց, և ընկավ մարդը, և սրանք այդ տեսակներից են։ Աստծո խոսքը շատ պարզ է ասում մեզի, շատ պարզ։ Մենք կարտանք օրինակի համար, թե ովքեր են հաղթողները, մենք տա գտնում ենք, առաջին Հովանու 5-րդ գլուխ և 4-5 համարները, այդտեղից կարտանք, տեսնենք ինչ է գրված այդտեղ, առաջին թուղթ Հովանու և 5-րդ գլուխը. Ամեն ով որ գահավադա, թե Հիսուս Քրիստոսն է, Աստուծ մեծ ձնած է։ Հիմա այստեղ բաներ կան, նա որ գահավադա, թե Հիսուս Քրիստոսն է, Աստուծ է ձնված։ Նա Հիսուս Քրիստոսին հավատալու համար է Աստուծ ծնվում, թե ինքը Աստուծ ծնվում է։ Այն, որ գավատատ է Հիսուս Քրիստոսն է, դրա համար Աստուծ է ծնվում, թե այն, որ գավատատ է Հիսուս Քրիստոսն է, ինքը Աստուծ մեծ ձնած է, Աստուծ ծնված լինելու համար է հավատում, ոչ թե Աստուն հավատալու համար, Քրիստոսին հավատալու համար է ծնվում, այլ ծնված լինելու համար է հավատում։ Տարբերությունը, զգում եք, ինչ է տարբերությունը։ Որդև մեկը չի կարող Հիսուսին դեր գոչել, եթե ոչ հոգվով սրպով, այդպես է գրված։ Ուրեմն Հիսուս Քրիստոսը դեր ասելուց առաջ է, որ նա Սուրբ Հոգին պիտի ունենա արդեն, որպեսզի ինքը դեր գոչի Հիսուսին։ Ուրեմ մեկը Աստուծ ծնված լինելու համար է, որ Հիսուս Քրիստոսին հավատում է։ Բայց մեկը պիտի ասի, որ ինչպես կլինի դա, պետք է ինքը հավատա, որ Աստուծ ծնվի։ Եթե մենք բարձ ձևով այդպես գնանք, այդպես է երևում։ Բայց եթե մի քիչ խորանանք, տեսնում ենք, որ այդպես չի։ Եվ ամեն ով որ ծնողը գսիրե, անգե ծնասնալ գսիրե բնականաբար։ Ասով կջանչնանք, թե Աստծո որդիները գսիրենք, երբ Աստված սիրենք ու անոր պատվիրանքները պահենք։ Վասնզի, ասիգա է Աստծո սերը, որ անոր պատվիրանքները պահենք և անոր պատվիրանքները ծանր բան չեն։ Վասնզի, ամեն, այն ամենը, որ Աստուծո մեծ ձնած է, անոր պատվիրանքները ծանր բան չեն, անոր պատվիրանքները ծանր բան չենը, ես կամ եմ բանը անելը չի։ Վասնզի, այն ամենը, որ Աստուծ մեծ ձնած է, աշխարհի կհաղթե։ Եվ ասիգա է հաղթությունը, որ աշխարհի կհաղթե։ Այսինքն մեր հավատքը, ով է, որ աշխարհի կհաղթե, եթե ոչ անիգա, որ գավադա, թե Հիսուս
Որդի Աստծո է։ Հիմա նրանք, որ գարձում են, որ իրենք հաղթողներ են, իրենք շեշտը դնում են իրենց գործերի վրա, իբրե իրենց ջանքերով մարդկային զարգացում ունեն, իրենք զարգանում են հոգևոր կյանքի մեջ, իբր ճիշտ բաներ են անում, բարի, կարող է անել, դեմ չեմ ես, կան այդպիսի հավատացյալներ, բայց շեշտը դրա վրա դնել, որ իրենք տեխնազուգիրի դառնան հապշտակության, դա սխալ գլինի, սխալ գլինի դա։ Եվ անցյալ անգամ էլ ասեց ձեզի, որ դա էլ հարցական է, թե հաղթականը կամ սրբության կյանքը ապրելը ինչ է նշանակում։ Ուրեմն, վասզի այն ամենը, որ Աստուծմի ծնած է, աշխարհի կհաղթե։ Չէ՞ որ ասեց, մի սիրեք աշխարհը, և ինչ որ անոր մեջը գա։ Ուրեմն, ով է որ կհաղթե աշխարհը, եթե ոչ նա, և ասիգա է հաղթությունը, որ աշխարհի կհաղթե։ Ինչ է որ աշխարհի կհաղթե, այսինքն մեր հավատքը։ Հավատքն է, որ հաղթում է, հավատքն է, որ հավատացյալին հաղթական է դարձնում, հավատքն է, որ հավատացյալին արժանացնում է երկինքը, և ոչ թե բարի գործերի զարգացումը, պետք է, որ տարբերենք, ով է, որ աշխարհը կհաղթե, եթե ոչ անիգա, որ կհավատաթե Հիսուս, որդի Աստծո է։ Հիմա պիտի ասենք, որ ախր այնքան մարդիկ կան, որ հավատում են, որ Հիսուսը Աստծո որդին է, բայց ավաշարա չեն, ոչ էլ իրենք հնազանդվում են, ուրեմն ինչ են, նրանք աշխարհին հաղթող հավատք ունեն, իհարկե այդպես չէ, այդպես չէ, դրա համար ասեցի, որ այն, որ Աստծո մեջ ծնված է, նա է, որ կհավատա Հիսուս Քրիստոսին, որպես Աստծո որդի։ Ուրեմն, դրանից առաջին ինչ-որ մի բան կա, դա է գալիս։ Մենք կարդանք Հովաննու ավետարանի առաջին գլուխը և 12 համար։ Հիմա մենք պիտի ուսումնասիրենք, տեսնենք, թե այդ հավատքը ինչպես է գոյանում, ինչպես է ստացվում, որ մենք այդ հավատքը ունենք, այն հավատքը, որ հաղթող հավատքն է։ Իհարկե, տարբեր հավատներ շատ կան, տեսակ-տեսակ, բայց մեր խոսած հավատքը, դա հաղթական հավատքն է, Հիսուս Քրիստոսին հավատալն է, այդ հավատքի էությունը ինչ է, մենք դրան նայենք։ Ավետարան ըստ Հովաննու, առաջին գլուխի մեջ ինչ է գրված, ուրեմն Հիսուսի համար գրված է 11 համարը, որ իրեններուն եկավ և իրենները չընդունեցին, բայց նրանք, որ զինք ընդունեցին, նրանց իշխանություն տվավ Աստծո որդիներ գոչվելու։ Նրանք, որ հավատացին, նրանց իշխանություն տվավ Աստծո որդիներ գոչվելու, որոնք կհավատան իր անվանը, որոնք հավատում են իր անվանը։ Սրանք ովքեր են, որոնք ոչ արյուն է, ոչ մարմինի գամք է, ոչ ալ մարդու գամք է, հապա Աստուծո մեջ ծնան։ Ուրեմն Աստուծո ծնվելը ինչպես է լինում, ոչ մարդու գամք է, հու ուզելովը չի, իր ուզելովը մեզ ծնավ, ասում է Հակոբոս Սարակյալը։ Ոչ էլ մարմնի գամք է, ոչ էլ արյուն է, վերստին ծնունդը մեր ուզելովը չի, մեր հարևանների ազգականների ուզելովը չի, մեր ազգային, դոհմային, ցեղային լինելը չի, ազնվական լինելու համար չի, որ մենք
ազնվայրուն մեկը չենք, որ մենք աստուծ մեզ ծնանք, իր ուզելովը մեզի ծնավ։ Ուրեմն տեսանք, որ վերստին ծնուտի սկիզբը աստուծ եկավ, աստված տվավ, աստուծ եկավ։ Անցյալ անգամ, եթե հիշում եք, տես, ասում եմ, հիշում եք, պետք է այդ բոլոր բաները հիշեք։ Աստված փրկության օրով օգնություն էր մեզի։ Ասացինք, որ դե բոլորին էլ թող օգնի Աստված, էլի, ինչի չի օգնում։ Աստված բոլորին չի օգնում։ Ում որ օգնում է, նա գալիս է Քրիստոսին։ Եթե Աստված չօգնի, Սատանան չի թողնի։ Մեկը չի կարող փրկվել։ Աստված օգնում է, որպեսզի մարդիկ հավատան Քրիստոսին և փրկվեն։ Իսկ չհավատացողներին ինչի չի օգնում։ Իր գանխագիտության համաձայն, Աստծո նախասահմանությունը։ Այս գանխագիտությունը շատ կարևոր մի բան է, շատ կարևոր։ Մենք մարդիկս հիմա տեխնոլոգիան զարգացել է, և համակարգիչներ կան, բաներ կան, շատ բաները մենք որոշ չեղած բաները գիտենք, ասենք թե, որքան ավելի Աստված։ Եվ Առաքյալը ասում է, ինձ մորս որովայնից ընրեց։ Մինքը դեռ ոչ հավատք ունի, ոչ բան ունի։ Կամ Հակոբի և Եսավի պատմությունը, դեռ դեղակը չծնած, աղեկամ քեշ բան մչրած, որպեսի Աստծո նախասահմանությունը ընդրության անմատ հաստատ մնա, ասա մեծը բզդիկին պիտի ծառայի։ Որտև ինքը գիտեր, որ Եսավը հավատ պիտի չունենա, Հակոբը պիտի ունենա։ Ուրեմն Աստված իր գանխագիտության համաձայն բոլոր մարդկանց գիտի, ովքեր որ պիտի ընդունեն, նրանց էլ ընդառաջում է, օգնում է, պայմանները ստեղծում, որպեսզի նրանք հավատալով փրկվեն։ Ովքեր որ պիտի չփրկվեն, ովքեր որ պիտի մերժեն, պիտի չընդունեն, չի օգնում նրանց։ Աստված պարապտեղը գործեր չի տեսնում, նրա գործը հաստատուն է։ Ուրեմն տեսնում ենք, որտեղից է գալիս վերստին ծնունդը։ Մենք Հիսուսին հավատում ենք նրա համար, որ վերստին ծնունդը մեզ Աստծուց գալիս է արդեն, Աստծուց գալիս է։ Թերևս մի քիչ սրանք մութ կողմեր ունենան այս բաները, խրտին բաներ ունենան, բայց Աստծո խոսքը մեզի այդ է սովորացնում։ Հիմա ես ձեզ մի ուրիշ հատված կարդամ, Մատթեոս ավետարանի 16-րդ գլուխը կարդանք, Մատթեոսի 16-ը, տեսնենք այնտեղ ինչ է գրված։ Սա այն պատկերն է, որտեղ որ Հիսուս ասեց, մարդիկ ով են ասում ինձ համար, նրանք էլ ասեցին տարբեր բաներ, կարծիքներ ունեն մարդիկ, հետո ասեց, բա դուք ինձ համար ով գսեք թե եմ, և Սիմոն Պետրոսը պատասխան տվավ ու ասավ, դու ես Քրիստոս, կենդանի Աստծո որդին, դու ես Քրիստոսը, ուզում ասի, դու ես Մեսիան, Օձյալը, որ պիտի գայիր, և Աստծո որդին։ Եվ Հիսուս պատասխան տվավ ու ասավ անոր, երանի քեզ, Սիմոն, հովնանի որդի։ Սիմոն, հովնանի որդի, Սիմոն Պետրոս չի ասում, և Սիմոն Պետրոս պատասխան տվավ, Սիմոն Պետրոս չի ասում, Սիմոն հովնանի որդի, ցույց տալու համար, որ ինքը հոգևոր բան մչունի, ինքը մարմին է, հովնանի որդի, ոչ թե Աստծո որդի, Սիմոն հովնանի որդի, վասնզի, մարմինը և արյունը քեզի չհայտնեց ասիգա, մարմինը և արյունը ասածը հովնանի որդին է, բանականությունը, որպես մարմին և արյուն, սովորական մարդ։ Ինքը շատ խելացի լինելու համար չէ, որ իմացավ այդ բանը։ Մարմինը և արյունը քեզ չհայտնեց ասիգա, ապա իմ հայրս որ երկինքն է։ Ուրեմն հայրը հայտնեց, Պետրոսին հայրը հայտնեց, որ դա Մեսիան է, գենդանի Աստծո որդին է,
Որ պիտի գար ինքը։ Եվ Հիսուս շարունակում է. Եվ ես քեզի ասի, գսեմ, որ դու Պետրոս ես, այսինքն վեմ, ժայռ։ Դու վեմ ես, ու այս վեմի վրա պիտի շինեմ իմ եկեղեցիս, և դժոխքի դռները զանգա պիտի չհաղթեն։ Այս խոսքերի վրա շատ սխալ գարդիկներ կան, մանավանդ կաթոլիկ եկեղեցին, ասում է, Հիսուսի փոխանորդը Պետրոսն է, և երկինքի բանալին, քանի որ Պետրոսին տվավ, մեծ բանալի իրենց կողքից են գախում, ու իրենքի բրտե Պետրոսի հետնորդներն են, և կաթոլիկ եկեղեցին ինքը քրիստոնեության գլուխն է, այսպես հավակնոտ են իրենք, բայց այդպիսի բան չկա։ Իրենց շահերին գալիս էր, դա այդպես ընդունեցին, բայց ինչ է ճշմարտությունը, և ես քեզի գսեմ, որ դու Պետրոս ես, ինչու համար ինքը Պետրոս է, վեմ է, վեմ, ինչու համար վեմ է ինքը, որի վրա պիտի շինվի եկեղեցին, Պետրոսի վրա պիտի շինվի եկեղեցին, ոչ, Պետրոսի վրա պիտի շինվի, որտև մի քանի համար ներքև եթե գարտանք, Պետրոսին ասեց, «Եդիս կնա Սատանա»։ Այս վեմին վրա պիտի շինեմ, այդ վեմը ոչ թե անձնապես Պետրոս ինքն էր, ապա այն խոստովանությունը, որ Պետրոս ունեցավ, նույն խոստովանությունը մնացած աշակերտներն էլ ունեին, այն խոստովանությունը, որի սկիզբը հորից էր գալիս, Երանի քեզի Սիմոն Հովնանի որդի, սա քեզի մարմինը արյունը չհայտնեց, դու մարմնով արյունով չես կարող հասկանալ, թե Հիսուս Քրիստոսը ով է, բայց հայրս քեզի հայտնեց, և հայրս է հայտնում բոլոր նրանց, որոնք ընդունում են Հիսուս Քրիստոսը Աստծո որդի։ Այս խոստովանության վրա էր, որ եկեղեցին պիտի գառուցվեր, որի հիմերը պիտի չկարողանային խախտել, շարժել, հաղթել դժոխքի դռները։ Հասկանում ենք, ուրեմն մարմինը և արյունը մեզ չի հայտնում, մեկը չի կարող իմանալ Հիսուս Քրիստոսին ով է, եթե հայրը չհայտնի, թե բոլորին էլ թող հայտնի էլի, չի հայտնում Աստված, որտև գիտի, որ չեն ընդունելու, դրա համար էլ չի հայտնում։ Հովաննու 6-րդ գլուխը, եթե գարտանք, Հովաննու 6-րդ գլուխը, այնտեղ էր, որ հացերը շատ ացրեց Հիսուս, և այսպես ասեց, վեցի 44-ը, մեկը չի գրնարին ձիգալ, եթե զիս խրգող հայրը զանիգա չկաշ է, տեսնում եք, ու ես անոր հարություն արնել բիդան վերջին օրը։ Մարկարեների մեջ գրված է, և ամեն ալ աստուցմես սորված պիտի ելլան, այն ամենը, որ հորմեն գլս է, ու գսորվի ինձի գուկը, ոչ թե մեկը հայրը դեսած է, եթե ոչ անոր աստուցմե է, անիկը հայրը դեսած է, հայրը դեսնելն էլ Հիսուս Քրիստոսը դեսնելն է։ Եվ շատերը գայթակղվեցին, ասեցին, ասիգա ինչպես պիտի գրնա իր մարմինը մեզի դալ ուդելու, և թողի ներացան։ Եվ ասավ, ասեցին խիստի այդ խոսքերը, և գնացին, և Հիսուս ասեց, դուք էլ եք ուզում գնալ։ Այն խոսքերը, որ ես ասում եմ, մարմինը շահ չն էր, այն խոսքերը, զորոնք ես ձեզի գխոսիմ, հոգի ու գյանք են, հոգևոր են, ասում է Հիսուս այդ խոսակցությունները, բայց ձեր մեջ է մեկ քանիները գան, որ չեն հավատար, ու գսեր, ասոր համար ձեզի ասի, որ մեկը չի գրնար ինձի գալ, եթե իմ հորս, իմ հորմես դրված չլա անոր, եթե հորմեն դրված չլա անոր,
մեկնու մեկին, մեզի, ինձի, քեզի, մենք չենք կարող իմանալ Քրիստոսը ով է։ Եվ Հիսուսի անձի վրա գայթակղվում ընգնում էին։ Եվ Հիսուսը միակ անձնավորությունն է աշխարի մեջ, եզակի, որ սխալ է հասկացված։ Մինչև այսօր։ Եվ մարդիկ չհասկանալով գայթակղվում են։ Հիմա ձեզի ուրիշ մի համարգարտամ։ Մատեոս 11-րդ գլուխը եւ 25 համարը։ Նույն ժամանակ պատասխան տվավ Հիսուս ու ասավ. Շնորհակալ եմ քեզ, մե ով Հայր, դեր երկնքի եւ երկրի, որ այս բաները ձաձուկ պայծիր իմաստուններից ու գիդուններից ու դղոցը հայտնեցիր։ Այո, ով Հայր, վասնզի քու արջևդ այսպես հաջելի եղավ։ Ամեն բան ինձ դրվեցավ իմ հորմես, ու մեկը չի ճանչնար որդին։ Մեկը չի կրնար ճանչնալ որդին։ Բայց Հայրը, միայն Հայրը նա ճանաչում որդին, ով լինելը, ով կարող է իմանալ։ Եվ մեկը չի ճանչնար Հայրը, բայց որդին։ Եվ այն, որու որդին կուզե հայտնել։ Ուրեմն մեկը չգիտի Քրիստոսին ով է, եթե Հայրը չհայտնի նրան։ Մեկը դեռ չի կարող Հորը ճանաչել, եթե Քրիստոս իրեն չհայտնի։ Ուրեմն ինչ եղավ, Հայրը մեզի իր որդին հայտնեց, և մենք ընդունեցինք։ Ու երբ որ մենք որդին ընդունեցինք, որդին էլ ինքը սկսավ Հորը մեզի հայտնել, Հորը հայտնել, և մեր մեջ մի որդիական հոգի դրվավ, որ Աստուն աղաղակում ենք Աբահայր, Աբահայր ենք ասում Աստուն։ Հիմա եթե մեկը Քրիստոսին չճանաչի ով է, կարող է Հորը ճանաչել, կարող է ասել ես Եհովային ճանաչում եմ, անգարելի բան է։ Դու եթե Հիսուս Քրիստոսին, որպես Աստված, դեր, փրկիչ, եթե դու չընդունես, եթե չհայտնվի քեզի հորմից, դու չես կարող իմանալ, թե Հիսուսը ով է։ Եվ եթե դու չիմանաս Քրիստոսը ով է իսկությամբ, չես կարող իմանալ, ով է Հայրը։ Այս է։ Ուրեմն, հաղթել ինչ է նշանակում, հաղթել նշանակում է, որ դու հորից բգայություն ունես, դու հավատք ունես հորից։ Այդ հավատքը դե որ աշխարին հաղթում է, և աշխարին հաղթելը Հիսուս Քրիստոսը ընդունելն է։ Ինչու աշխարի մարդիկ Հիսուս Քրիստոսը չեն ընդունում, որտև հորից բամը չունեն, որ կարողանան հաղթել աշխարը։ Միակ բանը, որ կարող ենք աշխարը հաղթել, մեր հավատքն է, հավատքը Հիսուս Քրիստոսի վրա հիմնված։ Ուրեմն մենք տեսանք նրանք, որ գարձում են, որ հաղթողները միայն պիտի հափշտակվեն, նրանք են, որ միայն աթոռի վրա պիտի նստեն, նրանք, որ սրբության կյանքը զարգացնում են իրենց ճանկերով, նրանք են, սխալվում են սրանք, մենք չենք ընդունում սրանց, մենք տեսանք, որ երկրի վրա գադարյալ սրբության կյանքը ապրող մարդ գոյություն չունի, Բողոս Սարակյալը ասում է, ես եղբայրներ չեմ ասում, որ գադարյալ եղեր եմ, Եդևից ընգել են, որ բռնեմ մրցանակը, և մրցանակներ Հիսուս Քրիստոսն է։ Ուրեմ գադարյալ մարդ չգա։ Եվ Սամոսը ասում է, եթե մեր անօրինությունները հիշելու լինես, դեր ով պիտի գնա քո առջևդ, եթե Աստված մեր ձաձուկ մեղքերը մեջտեղ հանի, ով պիտի գնա Աստծո առջև։ Մեդո ավելացնում է, բայց քո քովը դեպ թողությունը։ Թողությունը Աստծո մոտն է։ Մեկը չգա։ Ինչու այսպես, երկինքի մեջ մեկը չի պիտի կարողանա բարձնալ,
իր մարդկային արժանապատվությունով, իր արդարությունով, իր գենցաղով, որևէ մի բանով, պիտի չկարողանա կանգնել Աստծո առջևը։ Այդ դրա համար մենք այսօր ընթերցանության մեջ ինչ ունեցանք, եղբայրը որ գարտաց, մենք գարտացինք առաջին Կորինթացի ստղտի, չէ՞, առաջին Կորինթացիս, առաջին գլուխը, այնտեղ ինչ էր գրված, Վասնզի Աստծո հիմարը մարդոց մեջ ավելի իմաստուն է։ Աստծո հիմար ասածը աշխարհի համար հիմար ենք մենք։ Պողոս Սարակյալ ասում է, մենք աշխարհի համար հիմար ենք։ Մարդոց մեջ ավելի իմաստուն է։ Ինչպես է իմաստուն, որովհետև նա Աստծուն է ճանաչում, իր փրկությունը գիտի, կյանքը գիտի, վաղը ինչ պիտի լինի, այդ բոլորը գիտի, աշխարհի իմաստունը բամենել չի իմանում։ Եթե երեք նայիք հիստերի չանալը, դալիս էր, որ այդտեղ մարզի վրա ապրել են, էլիեններ են եղել, այդտեղ նպաստավոր չի եղել այրևս ապրելու, իրենց թրջող բաներով եկել են, երգերի վրա հաստատել են այստեղ, և իրենք են մեզ ստեղծել։ Աշխարհի իմաստությունը դա է։ Աստծո դգարը մարդոց մեջ ավելի զորավոր է։ Արդարև դուք ձեր գոչումը կտեսնեք, եղբայրներ, որ ոչ թե մարմնի գոմանը շատ իմաստուններ, և ոչ թե շատ զորավորներ, և ոչ թե շատ ազնվականներ կանչվեցան, բայց Աստծո ժողովրդի մեջ էլ կան անշուշտ իմաստուններ, զորավորներ, ազնվականներ, ամեն տեսակներ, բայց աշխարհի աչքի առջև սրանք անարժեք մարդիկ են։ Բայց Աստված աշխարհից հիմարները ընտրեց, որպեսզի ամոթովն է իմաստունները, աշխարհից դգարները ընտրեց Աստված, որպեսզի ամոթովն է զորավորները, և աշխարհից ցածազգիները, անարգները ընտրեց Աստված, և ոչինչները, որպեսզի բամը եղողները խափանե։ Այս ինչի է անում Աստված այս բոլորը, ինչի է այդպես դգարները ընդրում, անարգները ընդրում, բամմջեղողները, դգարները, ցածազգիները և այլն, ինչի է անում։ Մեր մտքի մեջ թող միշտ մնա, Աստված տանում է երկինք մի ժողովուրդ, որը խոնար է, թեև ինքը լինի երկրի վրա հարուստ, ազնվական, իմաստուն և այլն։ Աստված ցածազգիները, նրանք, որ խոնար են, նրանք, որ իրենք իրենց բանի դեղ չեն դնում, իրենց արժանի չեն տեսնում, Աստված այդ տեսակ մարդկանց է ընդրում, նրանց է հավաքում երկինք տանի, որպես հետագային պրոբլեմ չլինի երկինքը։ Մեկը չասի, որ ես երկրի վրա ազնվական էի, թագավոր էի, թագուհի էի, այս էի, ան էի։ Այդպես է անում Աստված։ Եվ աշխարհի ցածազգիները, անարգները ընդրեց Աստված, և ոչինչները, որպեսի բամը եղողներուն խափանե, որպեսի մարմին մը չբարձի Աստծո առջև, այդե, որպեսի մարմին մը չբարձի, Աստված հբարտներին հագարակ է, խոնարներին շնորհք է դալիս։ Եվ այսօր շատ հարուստ, ազնվական, իմաստուն մարդիկ կան, որոնք սրտով խոնար են իրենք, ցած են, իրենց նվաստ են տեսնում Աստծո առջև, անարժան են տեսնում, այս սրանց է, որ պիտի բարձրացնի Աստված։ Եվ Աստծո մեջ իմաստություն ունեցողը երբեք չի հբարձրանա։ Իսկ դուք, հավատացյալները, անգեյեք, Աստուծո մե, Քրիստոս Հիսուսով, որ մեզի Աստուծո մե, իմաստություն, արդարություն, սրբություն, մի մասել ավելացնենք սրբություն և
փրկություն եւ փառավորում էլ, որբեսի ինչպես գրված է, այն որ կբարձենա, միայն դերոջմով թող բարձենա։ Եվ փրկված ազգերը երկինքի մեջ միտի խոստովանեն, միայն դու ես արժանի, մենք մեղավոր ենք, մենք մերնելու արժանի ենք, մենք արժանիք չունենք, փառքը բադիվ է, քո անվանը դե, եւ սա պիտի գնա դարեր, դարեր հավիճան, հավիճան։ Որպեսի երկինքի մեջ այլևս պրոբլեմ չլինի, ներդաշնակությունը չխանգարվի երկինքի, Աստուծո ծրագիրը այդպես պիտի լինի։ Ես էլի բաներ ունեմ ասելու, բայց մեր ժամանակը արդեն ավարտվեց, այս կանով պիտի վերջացնենք։ Դեր եկամենա, հաջորդ առիթով էլի մի քիչ ուզում եմ դեր խոսել, եթե մենք առիթ կունենանք. Thank you.